Se filiali e mjus në rivera bedja, kite kush, kërcof, në ardhra kina rraqa dhe me dhjo të anzi, gjire se filiali, në gjero kësa faliali, në rrësë së kohësiali, e mjus në rri. Dhe ata beqëri, kusë në asim të sunit, të qenë, të kërë se qenë ka skacun, vore be zvarma në ali, a paros, kam ishë në panë me këqit e sang, e si ke ajnë gjerëti amortizion, kështë kënorin arfnër, në ardhra ka një zrakatë. Չնչին տարբերություններով, ընդ որում այդ չնչին տարբերությունները ավելի շատ վերաբերում էին նրա ձևի կամ սխասքի, որպես նա կարող է հանպաստաթով, և դերևս նախաքնության, դերևս դատարում գործիքնության որոշակի փուլում, բազմեցից ուղակի նաև դրա մեջ հետ դարկար, երբ նշում ենք, որ բոլորիս համարական հայտ է, որ դատավճուրը ըստ էության պատրաստ է, մեզ լավ կլինի ժամանակ չվատնել և միանգամից տրամադրել դատավճուրը։ Փաստորեն, երբ ընթերցեցինք, ծանոթացանք փաստաթղթին, մենք տեսանք, որ իրոք իրապես ճիշտ էին։ Դատավորը որևէ ջանք չէր գործադրել, դատավճուրին իր անվանը համապատասխան տեքստ և բովանդակություն տալու համար։ Ըստ էության, մեր պաշտպանյալները ստացան մեղադրական եզրակացության մի փոքր փոփոխված տարբերակը այլ անվանումով։ Այս անգամ ոչ մեղադրական եզրակացություն են անունը դրել, արդեն դրել են դատավճար։ Ինչպես նշեցի, այդ երկու փաստաթղթերը գրեթե միանցի չեն տարբերվում և մեր այն հույսերը, որ դատարանը քրեադատավարական օրենքով սահմանված կապով կպատճառաբաներ, կվերլուծեր այն ամենը, ինչ գոնե ինչ է հետազոտվել դատարանության ընթացքում, դատարանը ոչ մի ջանք չէր գործադրել և նման մոտեցում չէր ցուցաբերել, թեև ինքը պարտավոր էր դառնալ և այն փաստը, որ դատավճարի մեջ չկա որևէ վերլուծություն, գրեթե բացակայում է պատճառաբանությունը, գրեթե ամբողջությամբ։ Մեկ երկու պարբերություն կա, որոնք կարող են պնդել, որ ոչ մի էական նշանակություն չունեն։ Կոնկրետ Ժիրայ Սեֆիրյանի դեպքում պարզապես մնացել է այն ենթադրությունները, որոնք ներկայացրել էին նախաքննության ժամանակ, առաջադրված մեղադրանքում, դատավորի համար ևս այդ ենթադրություններն են մնացել և առանց որևէ պատճառաբանության դատարանը փաստացի Հայաստանի Հանրապետության անունից կայացրել է դատական ակտ։ Մենք բազմեցիս ենք վկայակոչել դատարանի գործողությունների ապօրինի կամ հակաօրինական լինելուն։ Դատավճրով դատարանը, այսպես ասեմ, ամբողջացրեց և իր ստորագրությամբ վավերացրեց մեր այն պնդումների ճշմարտացի լինելը, այն, որ Սեֆիրյանի նկատմամբ իրականացվում է բացահայտ քաղաքական հետապնդում, Սեֆիրյանը ենթարկվում է անձնավորված հետապնդման և ավելի կարող եմ ասել, Սեֆիրյանի անձնավորված հետապնդումը ուղղակիորեն ղեկավարվել և ցուցումներ է եղել նախկին նախագահ, ներկայիս գործազուրկ Սերժ Սարգսյանի կողմից, որովհետև Սեֆիրյանի հետ կատարված բոլոր գործողությունները նախաքննության ժամանակ, իսկ հետագայում նաև դատարանում նրա յուրաքանչյուր արտահայտություն, նրա յուրաքանչյուր խոսք դրան հաջորդել է կոնկրետ առարկայական ինչ-որ գործողություն, այսինքն ոչ թե քրեական իրավունքին համահունչ ապացույցներ են հավաքվել, այլ հավաքվել են նյութեր, որը պիտի հիմք տար նրա նկատմամբ քաղաքական հաշվառնակ տեսնելու։ Ամբողջ գործընթացը սա է եղել։ Եվ դատարանը դատավճրով ըստ էության այդ մեղադրանքը, որ ներկայացվել է, այդ փաստերով։ Մեզ մի քանի օր առաջ, ինչպես նշեցի, ուղարկել է այդ դատավճիրը։ Մենք գործընկերների հետ նախնական քննարկում ենք ունեցել պարոն Հերապետյանի, պարոն Եգորյանի հետ, բնականաբար կպատրաստենք վերաքննիչ բողոք, դատական ակտը բողոքարկելու նպատակով, ես առաջացնելով ասեմ, ես ինքս որևէ ակնկալիք չունեմ հայ դատական մարմիններում, հասկանալով, որ չ
չկա ընդհանական համակարգը, որից կարող ենք արդարադատություն պահանջել հատկապես եւ մասնավորապես Սեֆիլյանի եւ մյուսների գործով, եթե արդարադատությունը ինքը իրապես լիներ, ես շատ առաջացնելով կասեմ, որ դատավորը անգամ այս գործը վարույթ պիտի չընդուներ։ Եվ ընդհանրապես մենք վիճարկելով, բողոքական ճանապարհանցելով, ցանկություն եւ մտադրություն ունենք սպառել մեր պետական բողոքական հնարավոր միջոցները հետագայում միջազգային ակցիաներում բողոքարկելու եւ այդ միջոցով նաեւ փորձենք կարգի հրավիրել ցավալիով միջազգային ակցիաների միջոցով հայ իշխանություններին, որպեսզի դադարեցնեն, թեև հասկանում ենք, որ այն մարդիկ, ովքեր նման դատական ակտեր են կայացնում, պատվերով կամ քաղաքական գործընթացների շրջանակներում, որպես կանոն նրանք ինչ-որ պատասխանատվության չեն ենթարկվում եւ այդ պատասխանատվությունը կրելու է ՀՀ հարկատու քաղաքացի։ Թերևս ամփոփա այս ես փորձեմ նախապես ներողություն խնդրել հարցի կոնտեքստից հանել հնարավոր չի լինի միտքն աղճատված ստացվում։ Դատական ակտը, ինչպես շատ ճիշտ նշեց Կապիտան Նարինկը, ուղղակի վերախմբավորված մեղադրական եզրակացության արտացոլումն է, որևէ վերլուծություն, թաստերի դիմավորում, որևէ համադրություն իրականացող ծուցումների կամ ծուցումների եւ իրադարձությունների կոնտեքստուալ վերլուծություն, որի հարցը մենք բարձրացնում էինք բացակայում դատական ակտից, վերսված էին տարբեր հարցազրույցներից տարբեր կտորներ, առաջին հայացքից սուր թվացող հայտարարություններ ու արտահայտություններ, որոնցով որ փորձ է արվում հիմնավորել զանգվածային անկարգություններ կատարելու նախապատրաստությունը, այնինչ դատական ակտի ընթերցումից հասկանալի չի, թե ինչ կերպ է գնահատվել այս կամ արտահայտությունը, այս կամ այն արտահայտությունը եւ կոնկրետ ինչպիսի գործողություններ է դատարանը համարել ապացուցված, որոնք որ կարող են վկայել այդ մեծագրված անձանցները կատարելու մեծագրված անձանցները կատարելու մեջ մեղադրվող անձանց։ Սա մենք գիտենք, ուղղակի մենք ծանոթ ենք կոնտեքստին, որևէ մեկը ցանկացած օբյեկտիվ դիտող դատական ակտը կարդալով այդպես է չի կարողանում հասկանալ, թե այս անձանց կոնկրետ որ գործողություններն են դատարանի կողմից դիտարկվել հանցավոր, և կոնկրետ որ հայտարարությունների տակ ընկած գործողություններն են ապացուցված դարձնում այդ զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեղադրանքը։ Սա շատ կարևոր բաղադրիչ չէ դատական ակտի պատճառաբաված և հիմնավորված լինելու հարցում այդ գնահատականը տալու առումով, առանց որի միանշանակ է իրավունքի խախտումը։ Այս առումով թերևս ավելի հանգամանալից կոնկրետ փաստերի անդրադառնալով և կոնկրետ դրանց հակասությունների ու դրանց կապակցությամբ տրված գնահատականների բացակայության մասին մենք խոսենք վերակնիչ բողոքը ներկայացնելուց հետո այն հրապարակելով։ Այժմ ես մեկ այլ կարևոր դրվագի ցանկանում անդրադառնալ Գևորգ Սարգսյանի մասով, որը հետևյալ խնդրին է վերաբերում։ Դատարանը կիրառելով քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներ, Գևորգ Սարգսյանին մեղսագրված առարկի կապակցության դատավճռով մասնակիորեն գումարել է, մինչ այդ Գևորգ Սարգսյանին մեղսագրված և այնուհետև դատական ակտով հաստատված, բողոքարկված, օրինական ուժի մեջ մտած և այդ դատական ակտով սահմանված պատիժը կրած ավարտված փուլում կիրառել է մասնակի գումարում այս գործով և ձեզ հայտնի ճորացավի գործով պատիժների, ինչը մեր կարծիքով հակասում է սահմանադրությանը,
քանի որ այս գործողության արդյունքում մեխանիկական ընթացակարգային գումարումների եւ հանումների արդյունքում Գևորգ Սաֆարյանի պատիժը հաստացի կրման ենթակա պատիժը 1.5 տարով ավելի երկար է մտածում 1.5 տարով ավելի երկար է սահմանվել, քան այն կլիներ հաստացի, եթե այդ գումարումը չկատարվեր։ Ես կարծում եմ, որ արդեն իսկ կրած պատժի չափի գումարումը այս նոր կայացված դատական ակտով սահմանված պատժին չի բխում Հայաստանի Հանրապետության սահմանադրության սահմանությամբ սահմանված իրավունքների եւ սկզբունքներից, մասնավորապես իրավական ոչնչության սկզբունքից, ուսումնասիրությունից, որ Գևորգ Սաֆարյանին եւ Ջիրայր Սեֆիլյանին մերսագրված զանգվածային անդրադարձություններ կազմակերպելու նախապատրաստության մեգադրանքը հիմնավորված չէ դատական ակտով, դրա համար ճիշտ եւ բավարար ախացույցները վերլուծված, պարզաբանված եւ հիմնավոր կերպով ներկայացված չեն դատական ակտով, ինչը ուղղակիորեն հանգեցնում է նրանց իրավունքի խախտումը։ Բացի այդ, դատարանը չի անդրադարձել նաեւ մեր ներկայացրած բազմաթիվ միջնորդություններին, այդ թվում չի անդրադարձել, ես նկատի ունեմ պատճառաբանված կերպով դրանք չի քննարկել եւ չի մերժել։ Ընդամենը մեկ նախադասությամբ նշված է, որ համարվում են դրանք անհիմն եւ մերժվում են։ Վկաների լրացիչ դատակոչման հետ կապված միջնորդությունների մասին է խոսքը, իմ կողմից միջնորդված արդեն նշածս, ինչպես նաև այլ հարցերով սահմանական դատարան դիմելու միջնորդությունների մասին է խոսքը, այս առումով պետք է առանձնացնեմ նաև զանգվածային անկարգությունների կազմակերպման նախապատրաստման գործով մյուս մեղադրյալների մասով հարցը, որոնք այլ դատարանի կարգում են քննարկվում, որոնց վրա այս դատական ակտը ուղղակի ազդեցություն ունենալու նրանց արտադատականության իրավունքի խախտման հետևանքով։ Այս հարցը ևս դատարան չի քննարկել, թե արդյոք հնարավոր է անջատված ընդհանուր գործից կայացնել մի խմբի անդամներից մի մասի նկատմամբ մեղադրական դատական ակտ, այն դեպքում, երբ նույն գործը շարունակում է քննվել այլ դատարանում խմբի մյուս անդամների նկատմամբ։ Խոսքը գնում է Բաբլիկ Մանուկյանի, Վարուժան Ավետիսյանի մասին, նրանք ևս մեղադրվում են զանգվածային անկարգությունների կազմակերպման նախապատրաստման մեջ, եւ նրանց գործերը քննվում են այլ դատարանների կողմից, եւ դեռ այդ քննությունը արջևում է, եւ այդ քննությունը ստերության կանխորոշված է այս դատական ակտով։ Ինչո՞վ է դա լավ կարող է չկարողանամ ասել, բայց եթե մենք նայենք դատարանի ձևավորման այս պրակտիկային, թե տարբեր հասարակակների ժամանակ, երբ առաջի անգամ ձևավորվեց դատարանը, հետո ինչ ճեղորիթաներ արվեցին, հետո վերջում եկանք, հասել ենք 21-րդ դարում, որ դատարանը ինչ-որ պահանջների պետք է բավարարի, եթե այդպես նայենք, այսինքն ինչ որ կառույցի դատարան ասելու համար պետք է այդ կառույցը որոշակի չափանիշներ կարողանա բավարարի, որոշակի գործառույթներ կատարի, որպեսզի մենք ասենք դատարան։ Ինձ թվում է Տաթևի Գրիգորյանի այդ դատական ակտին ասել դատավճիր, ասել, որ դատավճիրը անհիմն է, հիմնավորված չէ, պատճառաբանված չէ, մենք դրանով բավականին կգովաբանենք կամ, չգիտեմ, կբարձրացնենք այդ հաստատուղթը, որ ասենք այդ դատական ակտին դատական ակտ։ Տեսեք, մինչև հիմա ճիշտ է, Հայաստանի Հանրապետությունում արդարադատությունը չէր փայլում և բոլորը գիտեն, որ արդարադատությունը կաղում է, բայց այդ կաղացով արդարադատության պայմաններում դատական ակտերը որոշակի գոնե որոշակի տրամաբանություն կար, այսինքն եթե անձին ինչ-որ արարքի մեջ մեղադրում էին, այդ մեղադրանքը գոնե պետք էր գոնե հասկանալի լեզվով նկարագրվում էր առաջինը, հետո ինչ որ հիպոթեզեր ընտրվում, այսինքն ապացույցները ինչ որ ձևով ողջամիտ տրամաբանորեն շարադրվում էր եւ ասվում էր, որ սա մեղադրանքն է, սա էլ դատարանի վերլուծությունն է, որ այս ապացույցները հիմնավորում են այս մեղադրանքը։ Ուրիշ հարց է, որ այդ հիմնավորումները, որ ապացույցները
իբրև թե հիմնավորում էին մեգադրանքը մեր երկրում չէր հիմնավորվում, կամ դատարանը օրենքների սխալ վկայակոչում էր անում, բայց ինչ-որ տեսակետ կար, որ դատարանի մոտեցումը կարելի էր դիտել, չնայած ոչ այդքան ողջամիտ, բայց ինչ-որ դատողություն, որ դատական ակտը պատճառաբանված է։ Այս դեպքում մենք չունենք ամենատարական բանը, մենք չունենք տրամաբանական շարադրված հասկանալի լեզվով մեղադրանքներ, այսինքն գործողությունների շարունակություն սկզբից մինչև վերջ, որպեսզի կարողանանք անգամ պաշտպանվել այդ մեղադրանքից։ Մենք բազմաթիվ մեր բնականաբար հիմա չենք կարող նկարագրել այն բոլոր բացթողումները եւ այլն, որ մի քանի դատական միստերում ճառեր են քնչել, ես անիմաստ եմ այդ ամենի չի դանդրադառնալ, բայց մեզ թվում էր, որ մենք սպասում ենք իրականում, որ Տաթևի Գրիգորյանը, որքան էլ որ ինքը կներեք պարզ համար ապականեց այդ դատական պրոցեսը, խայտառակեց եւ այլն եւ այլն, մտածում էին, որ իբրև թե նա երիտասարդ դատավոր է եւ ինչ որ առումով որոշակի շրջանակներում որպես նոր երիտասարդ դատավորի եւ ավելի նոր սերնդի դատավորի նմուշ է, մտածում էին, որ այս դատավորը գոնե ինքը կշարադրի դատավճիրը, ասի, որ Սեֆիլյանի այս մեգադրանքը հիմնավորվում է այս ապացույցներով։ Եվ մենք խոս տվեցինք հանրության, ասեցինք հատ-հատ կգանք ու կհերքենք այդ դատավճիրը։ Պաստորեն, հենց Տաթևի Գրիգորյանին ասեցինք, որ վանդացում, երբ որ դատավճիրը հրապարակեց, կուղարկեն ձեզ։ Դատավճիրը ուղարկվեց 17-որ հետո։ Այսինքն, ամենայն հավանականությամբ այդ 17-որ մտածելուց հետո Տաթևի Գրիգորյանը հասկացավ, որ հնարավոր չի մեգադրական դատավճիր գրել, ինքը գնաց այս երկրորդ ճանապարհով, արդեն ասացին իմ գործընկերները, արտագրեց մեգադրական եզրակացությունը։ Մեգադրական եզրակացությունը որևէ ողջամիտ մարդ չի կարող հասկանալ։ Մեգադրական եզրակացության մեջ անգամ դեպքերն ու իրադարձությունները ժամանակագրական հատվածը հնարավոր չի հասկանալ։ Այսինքն առնվազն անմեղ սնունդը կարող է ասել, որ ինքը հասկանում է այդ մեգադրական եզրակացությունը։